Зырекас на зяле зарачака ише стаутьяван суцане лаватовитя мехатресу шнориаде. Գիտեք, աղոտքը ընդհանրապես ունի կարևորագույն նշանակություն, ինչպես սնունդը մարմնի համար, աղոտքն էլ սնունդը հոգու համար, անհրաժեշտ է։ Ընդհանրապես եկեղեցում ամեն օր կատարվում են ժամերգություններ, հիշրային, առավոտյան, երեկոյան և այլ, բայց քանի որ մեզ մոտ պատերազմական վիճակա, մենք բոլոր ժամերգություններն ենք անում, մի տեսակ հսկողություն ենք սահմանում, ինչպես զինվորը իր դիրքում հսկում է, մենք էլ մեր հոգևոր դիրքում ենք հսկում, բոլոր առավոտությունները 2-3 ժամ ենք անդադար կատարում ենք, որպեսզի մեր հոգևոր աղոթքներով զորացնենք մեր բանակը, մեր հայրենիքը և մեր ժողովուրդը, որպեսզի հոգևոր դաշտը փորձենք ավելի անվտանգ դարձնել։ Մեր զինվորները, սպաները, իրոք մեծ հերոսներ են։ Դաշնագույն պատերազմը հրետակոծում են վերևի ծառայողի դիգում, խփում են, բայց երկաթի պես կանգնած են տղաները։ Հայր մեր, որ հինս ես Սուրբ Երեցի անուն քո, երկես արքայություն քո։ Ուզում եմ, որ բոլորդ տոկուն լինեք, չվախենակ, ժողովուրդ ջան, ինչքան էլ դժվար է լի, մենք այդ հաղթանակը պիտի կրենք, դա մեր վերջի պատերազմն է։ Եսօր հնարավորությունը տրված հաղթանակի, եսօր պիտի հաղթենք։